Բարև ձեզ, սիրելի հայրենակիցների, եթերում Արամիցյան Հայաստան հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, սորվա ծրագիրն է։ Հայրի դեմ իրականացված ցեղասպանությունը վերապրածի ժառանգ հիփ-հոփ կատարող թերապիստ Մարկ Թուրեյնը իր ամամունը հետ վերջերս կեցալ ՀՀՏ-ի ու փոխանց հայրեն Գերդաստանի պատմությունը։ Մհեր Հարությունյանին տեսակետն են Սևրի դաշնագրի կարևորության ու տրաերականացման հեռանկարների վերաբերյալ։ Պերսեդնեի երկնաքարային թորա եկալ Նեմրութ լերան իրան, Արմության Հայաստանին զավակն են Կարլա Կարապետյան, Արմության Հայաստանը բորդասարում հայտնաբերվալա աշխարա ամենակյոյնը արգակն են օրացույցը։ Ամերիկաբնակ հայ հիփ-հոփ կատարողու թերապիստ Մարկ Թուրելը ու իր ամամունը հետ Մարաշից սերող Դայան Կոպելյանը վերջերս իրենց առաջնայից ընթացքում կեցան հայրի դեմ իրականացված ցեղասպանության թանգարան ինստիտուտ։ Նրանք փոխանցել հիշողություն նախաձեռնության շրջանակներում իրենց Գերդաստանի բանավոր փոխանցված պատմությունը տեսաձայնագրալն ՀՀՏ-ի փաստագրման ուսումնասիրության բաժնի վայր Շուշան Խաչատրյանին հետ։ Դայան Կոպելյանը զրույցին վաղտը հիշել է 1930-ականների Մուսալարան 40 օրը վեպի էկրանավորման փորձը, ըստեղ իր ամաման հայրի դեմ կատարված ցեղասպանության վերապրող ընդգրկված այլալ ամերիկյան Մետրո Գոլդվին Մայեր ընկերության կողմից ֆիլմի ստեղծման նախապատրաստական գործերի խորհրդատվական խմբումը։ Ցավոք թուրքական ճնշումների պատճառով ֆիլմի նկարահանումներն իրականացվել չեն դիել, մինչ իրենց Գերդաստանի պատմություն ներկայացնելը իրենք հարգանքի թուրքը մատուցալ ցեղասպանության զոհերի հիշատակին ու շրջալուն թանգարանում ծանոթանալ լավ ցուցադրություններին։ Պատմական գիտությունների թեկնածու Շուշի տեխնոլոգիական համալսարանի դոցենտ Կաճար գիտական կենտրոնի ղեկավար պատմաբան Մհեր Հարությունյանը ներկայացրել իրեն տեսակետներ Սևրի դաշնագրի կարևորության մասին ու տրաերականացման հեռանկարների մասին։ Մհեր Հարությունյանի խոսքով Սևրի դաշնագրի ոգին շարունակում է կենսունակ մնալ հայ ժողովրդին ու Արևմտյան Հայաստանի կառավարության ուշադրության կենտրոնում։ Ինքը ընդգծել է վերես պայմանագիրը հայ ժողովրդի ազատագրական պայքարի արդյունքների ճանաչման միջազգային փաստաթուղթն ու տրաերականացման հնարավոր է իննեն հիբվեր հայ ժողովուրդը հասնե բավարար հուզական ու քաղաքական պատրաստվածության, ինչը ստիպելու է հարևաններին ընդունել պայմանագրի դրույթներն ու հնարավորություն տալ նրան կանգնել սահմանված տարածքներին։ Պատմաբանը կարևորել նաև այն, որ հայ ժողովրդի քաղաքական պահանջներն ու ակնկալիքներն պետք է համահունչ լինեն իրենց իրական հնարավորություններին հետ։ Ինքը հիշեցրել ավերջը նաև, օրինակ Տրապիզոնը ճանաչվել է Հայաստանա տարածք, նա մնացել է հայկական վերահսկողությունից դուրս Սևրի դաշնագրի կյանքի կոչելի հետի անհրաժեշտ ուժի ու հնարավորությունների բացակայության դարդան։ Հարությունյանի խոսքով հայ ժողովուրդը պիտի իրեն քաղաքական պահանջներն ու ակնկալիքներն ձևակերպի հստակ ու միասնական մտածմամբ հաշվի առնելով իրականության պահանջներն ու հնարավորությունները, ինչը թույլ է տալիս իրականացնել Սևրի դաշնագրի դրույթներն ու վերականգնել Հայաստանի սահմանը։ Արևմտյան Հայաստան ազգային խորհրդը հիշեցնում է, որ Արևմտյան Հայաստան հանրապետության ազգային սահմանադրության գոյությունից ի վեր Սևրի դաշնագրի հիման երախնդրի առկա տարածքն են Արևմտյան Հայաստան տարածքային ամբողջականության մասը կազմում։ Մունք այլևս ոչ թե պահանջների, այլ Թուրքիա ու Ադրբեջանի կողմից Արևմտյան Հայաստանի տարածքային օկուպացիայի ու գաղութացման դատապարտման համատեքստի մեջին ենք։ Լրատվամիջոցներին աստղալուսանկարների սիրահարների ներկայացուցիչն են Քեցալ Նեմրութ Լեռհանցու նկարին Պերսեիների մետեորային հոսքը։ Չնայած ուժեղ քամինացրտին, Նեմրութին պիծրացալ ֆիքսելի հետի հսկայական արձանենա մետեորային հոսքը։ Ամեն տարի հազարավոր զբոսաշրջիկներին քինամ Նեմրութ Լեռ, իսկ ես դնա նրանք վայելալն բացառիկ տեսարան Պերսեիների մետեորային հոսքը հսկայական արձաներին հետ։ Ադյամանի մշակութային ու տուրիզմի վարչության տնօրեն Մեհմեդ Ելքեն նշալա վերես եզակի տեսարանը գրավալա ոչ միայն տեղացի, այլև արտասահմանյան հյուրերին ուշադրությունը։ Մուն գտնում ենք Արևմտյան Հայաստանն եմ Լուտերան Երան հյուրերին կամ արտասահմանը հանցուտասնա մետեորային հոսքը, ու ստեղ նաև մեր գործընկերն է մխելա լարդվական գործակալություններից։ Չնայած ուժեղ քամու մունք ստեղ ենք ու հույս ունենք վեր կրլանենք հրաշալի նկարներին ու ավելի լավ ներկայացնենք Նեմրութ Լեռը աշխարհին, ասալ է Ելքենը։ Սա յուրահատուկ հնարավորություն է լալ հանցու ներկայացնենք Նեմրութ Լեռան գեղեցկությունն ու պատմական արժեքը կպելավ այն դիեզերքի հրաշքներին հետ, ինչը շարունակական հետաքրքրություն է առաջացում թա տեղական, թա միջազգային հանրության շրջանում։ Կարլա Կարապետյանը լրագրող փաստագրական ֆիլմերի ռեժիսորն է, մինչև մհենգ BBC-ի նախկին լրագրող ու Ամերիկայից BBC World News-ը վարած միակ անձն է։ BBC-ի նախկին լրագրող ու Ամերիկայի միակ մարդը, ով երբևէ վարել է BBC World News-ը, արժանացել է Պեթյուր գնահատականների Հյուսիսային Կորեայի, Չեչնիայի, Աֆղանստանի, Իրանի ու հայերի դեմ իրականացված ցեղասպանության մասին վավերագրական ֆիլմերին հետ։ Կարլա Կարապետյանը ծնվել է ԱՄՆ-ում, մեծացել է Լոս Անջելեսում, ընտանիքը ծագումը Արևմտյան Հայաստանի Վան ու Սիվաս քաղաքներն են։ Նկարահանել է մի քանի վավերագրական ֆիլմեր, միջազգային
միազգային թեմաներով, այդվում ալգերված Իրանը գաղտնիպետության խոխերքը դեմքը պեցելավ ճչացողնեն System of a Down խմբի մասնակցությամբ ցեղասպանության մասին։ Ցեղասպանության ժխտումը ինձ միշտ մոտիվացրալա իմ գործերից մեջին տա երմա իմ յուրաքանչյուր սյուժեի տակին վայրագությունների մասին, որոնք իշխանություն են ցանկանում ընդհակցին ճշմարտությունը, վերփորձում են հետքին, ասալ ռեժիսորը։ Արևմտյան Հայաստանը պատմական պորտասար վայրումը վերահայտնի նաև Գյոբեկլի թեփե անունով հայտնաբերվել աշխարհի ամենաքյոհն արեգակնային օրացույցը։ Հայտնագործությունը վկայում է վեր շուրջ 13,000 տարի առաջ նեոլիթյան ժամանակաշրջանի վաղտը ժամանակի հետևումը սպասվածից ավելի զարգացած է իլյալ։ Պորտասարի հնագիտական վայրը շարունակում է մնալ թերզագտածոների վայր, վեր լույսն սփռում մարդկության անցյալին իրա։ Էդինբուրգի համասանի հնագետներ զեկուցանում վեր պորտասարում վերակառուցված մխելակ հարիսյուների իրա հնագիտական վայրում հայակապ Սիանգերան փորագրություն են օգտագործվել որպես օրացույց։ Համասանի հրապարակած ուսումնասիրությունը նշանցատվել էր, որ տասարը կարը ինի աշխարհում հայտնի ամենաքյոյնը արեգակնային օրացույցը։ Հետազոտողներ պարզալն վերես օրացույցը ներառում է 365-օր 12 լուսնային շրջան ու հավելյալ 11-օր 5-ը վկայում է ժամանակի խորացված ըմբռնման մասին։ Օրացույցում ներկայացված են երկրաչափական նշանները, թռչունը, խորհրդանիշը վերը հիշեցնում է Վիտառը։ Հետազոտողներ պարզալն վերես խորհրդանիշը հաշվելուց հետո կազմում արեգակնային տարվա օրացույց վերակրկնվում է 365 տարին 1 անգամ։ Օրացույցի ամենահետաքրքիր պատկերը մեծ թռչնի կերպարանքն է, վզին V նշանավերը ներկայացնում է ամառային արևադարձը։ Այս հայտնագործությունը թեզա լույսասփռում պորտասարի նշանակության իրան ընդգծելավ նրա կարևորությունը ոչ միայն որպես կրոնատիսական համալիր, այլև որպես ժամանակի հստակ չափման վայր։ Էգեյան համալսարանի գրականության ֆակուլտետի հնագիտության նախապատմության ու մերձավոր արևելյան գիտության ամբիոնի դոցենտ պրոֆեսոր դոկտոր Աթիլա Բատմազը զբաղվում է տարբեր ոլորտների հետազոտություններով՝ ներառյալ անթրոպոլոգիան, կերամիկան, արխեոմետրիան, քաղաքային հնագիտությունը, արվեստի պատմությունը։ Բատմազը վերստացած տվյալների միջոցով լուսաբանում է անցյալի քաղաքակրթությունն ու մշակույթն, արդեն տարիներ շարունակ շրջում արևմտյան Հայաստանը տարբեր նահանգներով ու կենտրոնանում է ավանդական կերամիկայի ու ռարտական կերամիկայի միջև կապի ուսումնասիրության իրա։ Այս համատեքստում Բատմազը հով մեզ ներդրումա ունեցալ հնագիտության մեջին Վան ու Բիտլիս անցկացրած հետազոտություններին վաղթը մոտ մեկ շաբաթ շարունակ մակերեսային ուսումնասիրությունները իրականացրալ շտեղ կան պատմական ամրոցն է, կամուրջն է ու աղբյուրն է։ Բատմազը նշալ ավեր ակտիվացրալ միջին երկաթի դարի ուրարտական մշակույթի ուսումնասիրությունը, ինքը ընդգծալ ավեր Վանի Այանիս ամրոցում տարիների գործերի արդյունքում հայտնաբերվալու մխելա կերամիկական գտածոն է։ Այս ուսումնասիրությունը կարևորում որպես կապող օղակ ուրարտական մշակույթին հետ վերահանդիսանմա արևմտյան Հայաստանը կարևոր մասը։ Մամիկի դերսիմ շտեղ կատարում են հետազոտություն են հայկական տարածքա հարուստ ուրարտական ժառանգության վերը մեծ նշանակություն է հունցնագիտության դիել հայկական մշակութային ժառանգության պահպանման հետի։ Այս վերջերս Զվարթնոց հատաճարին տարածքում գործնանում 6 տարբեր երկրներա եկած 12 կամավոր հովեր խնամում են պատմական հուշարձանի շրջապատը։ Մեծամասնությունը արևելյան Հայաստանում ապրվի դոնյումը ու անմիջապես արտահայտում են իրենց հիացմունքը հայկական ճարտարապետության ու բնության գեղեցկության հանդեպ։ Իրանք պատմում են վերկամավորական ծրագիրը իրանց հետ հիանալի հնարավորություն այլ ծանոթանալի հայկական մշակույթին երկրին ավելի խորությամբ հասկանալի հետի։ Կամավորն են գործնանում ոչ միայն գեղեցկացնել տարածքը, այլ նաև սովորում են տեղական մշակույթի ու պատմության մասին։ Օրվավախ իրանք մասնակցան տարբեր աշխատանքների խնամելով տաճարի շրջակայքը, վերականգնելով վնասված հատվածներն ու ճշգրտելով հուշարձանի պահպանման գործերը։ Որպեսզի գործերը արդյունավետ արվին, իրանք մտադիր են գործանի տեղացի մասնագետներին հետ, հուվեր իրանց օգնությունը ցուցաբերում ու մանրամասն տեղեկություններ տրամադրում Զվարթնոց տաճարի պատմության մասին։ Ասում են, վերկամավորական ծրագիրը հրաշալի տարբերակա բացահայտելի լեռների մեջ ամրացած մեր երկիրը։ Հեղինակ Քրիստինե Թորոսյան։ Սիրելի հայրենակիցներ, սորվայտի այսքան ենք նախատեսալ, շնորհակալություն շադրության հետի, պնդկացիք։